Հայաստանում օդի միջին ջերմաստիճանը նորմալից բարձր է 2-ից 4 աստիճանով, իսկ կոնկրետ Երևանում եւ Արարատյան դաշտում 5 աստիճանով։ Նման բարձր ջերմաստիճանային ֆոնը պայմանավորված է ուրեմն հարավ-արևմուտքից տաքոթային հոսքերի ազդեցությամբ, այժմ մեր հանրապետության տարածքը գտնվում է ուղղակի հարավային հոսքերի ազդեցության տակ։ Մասնարարապես այսօր եւ վաղը առավելագույն ջերմաստիճանը Արարատյան դաշտում եւ Երևանում սպասվում է 38 աստիճան, իսկ արդեն հուլիսի 10-ին եւ 11-ին օդի ջերմաստիճանը կբարձրանա եւս 2 աստիճանով, հասնելով 40 աստիճանի։ Բարձր է ուլտրամանուշակագույն ճառագայթման ինդեքսը, այսինքն ցերեկային ժամերին ժամը 11-ից մինչեւ 3-ը անհրաժեշտ է խուսափել արևի ուղղակի ուղիղ ճառագայթումից կամ կրել գլխարկ բաց գույնի հագուստով։ Իհարկե տաք հոսանքներից բացի օդի ջերմաստիճանի վրա իրենց ազդեցությունն են ունենում նաև բնապահպանական խնդիրները, մասնավորապես տարեստարի նվազող կանաչ գոտիներն ու մայրաքաղաքում ավելացող ասֆալտն ու բետոնը։ Ուզում ենք մեկ է հովանանք, մի քիչ մեր սրտերն է հանգստանա։ Ինչից հանգստանա։ Շոկու կրակից։ Ավելի տարեցները, ովքեր հնարավորություն չունեն այս շոգ օրերին անգամ Հայաստանի տարածքում որևէ տեղ մեկնել, փորձում են պատասպարվել Երևանի հատուկ կենդայիներում։ Թոշակառու մարդ ենք, չեն կարողանում ապրել։ Որտե՞ղ գնանք Հայաստանը։ Շաբաթ մի անգամ չենք էլ կարում լողանանք։ Որ մեկնած են։ Շաբաթ մի անգամ չենք կարում լողանանք։ Ինչի՞ կարողամ լողանանք։ Հնարություն չկա։ Գազի Գազի հարցը փակում են, ժամանակին չենք մուծում, չենք վճարում, փակում։ 78 թվի տեսքում չգիտեմ հանգստի իշխանը։ 90% խեղճ ու կրակը որտե՞ղ գնան հանգստանալու։ Հանգստավայրերը հարուստների համար, լավ աշխատողների համար, իսկ հասի մարդկանց հարցրեք դուք հարուստներից, ուր եք գնում հանգստանալու։ Այսպես այգիներ են գալի, ուրիշ ինչ, ուզում ենք Սևան գնանք, հնարավորություններ չեն ներում։ Թանկ է, շատ։ Եթե մի օրվա համար ես հանգստանալու $100 տամ, ուրիշ հետո նաթաթ օրեր ինչպես ապրեք։ Ամենը թանկ Հայաստանը, տեղ Հայաստանը։ Շեֆեր նրանց համար ծոշենք էր ծարկեն։ Քեղարդ գնում ես մի կտոր հաց պտի ուտես, քասի ընտանիք ես, չէ՞։ Այսքան զվլանոսի կողքը պտին ես 5000 փող են ուզում։ Այդ 5000-ով ես 3 օր իմ տանը կապրեմ։ Իդեպ շոքին չդիմացող եւ որևէ տեղ մեկնելու հնարավորություն չունեցող քաղաքացիներին տեղեկացնենք, որ ըստ Հայպետ Հիդրոմետի հուլիսի 12-ից սպասվում է օդի ջերմաստիճանի զգալի նվազում։